Երբ դու սկսում ես հաշտվել քո դեմ ելած դժվարությունների հետ, քո կյանքի տառապանքների ու քո դժվարությունների հետ սկսում ես հաշտվել, ուրեմն դու սկսում ես հոժարությամբ կրել քո խաչը։ Շատ մարդիկ, գիտեք, իրենք են մեղավոր իրենց խաչի ծանրության համար, որ իրենց խաչը շատ ծանր է։ Գիտեք ինչու։ Որովհետև նրանք չար բաներ են անում, նրանք վատ խոսքեր են խոսում, նրանք չեն սիրում մարդկանց։ Ու մի խոսքով մարդիկ հնձում են այն, ինչ ցանում են։ Հիշում եք սովետական տարիներին խոսք կար, ինչ ցանես, այն կհնձես։ Եվ այդ խոսքը Աստվածաշնչից է գալիս, Պողոս առաքյալն է ասում, մենք հնձում ենք այն, ինչ ցանում ենք։ Ուրեմն նայեք ձեր կյանքին, սիրելի ընկերներ, եթե ձեր խաչը շատ ծանր է, հնարավոր է, որ դուք պարզապես հնձում եք այն, ինչ որ ցանել եք, եւ պետք չի վատ բաներ ցանել, այլ պետք է բարի բաներ ցանել ձեր շուրջը, բարի խոսքեր խոսել, չբամբասել, զսպել սեփական անձը եւ այլն։ Հիմա դուք կարող եք ծայրահեղ թեթևացնել ձեր խաչը, եթե լսեք Քրիստոսին, եթե հրաժարվեք ձեր ինքնասիրահարվածությունից, ինքնահավանությունից եւ ձեր ցանկությունների փոխարեն Քրիստոսի լուծը կրեք։ Ինքը մի անգամ ասել չէ, եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներն ու բեռնավորվածները, իմ լուծը կրեք, որովհետև այն ավելի թեթև է։ Իրոք Քրիստոսի լուծը, Քրիստոսի ծանրությունը ավելի թեթև է, քան ձեր ծանրացրած խաչերը։ Պարզապես պետք է աշխատել, լինել հեզ, դա նշանակում է սեփական անձը զսպող, սեփական անձը սանձող, սեփակացակությունները տիրապետող եւ պետք է լինել սրտով խոնար, որ երբ որ քեզ հաջողվի, ինչ որ բան նվաճել ես կյանքում, դա չվերագրես քեզ ու դրանով մեծամտանաս, այլ քո բոլոր նվաճումները վերագրես Աստծուն։ Դա խոնարհություն է։ Սիրելի ժողովուրդ, չի կարելի փախնել սեփական խաչից։ Շատ մարդիկ վախենում են ու փախնում են իրենց խաչից, որպեսզի ավելի մեծ կոմֆորտ ստեղծեն իրենց կյանքերի համար, պատասխանատվությունից են փախնում, բայց Տեր Հիսուսն ասում է, ով իր անձը գտնի, ով իր անձը փորձի գտնել, այն կկորցնի, իսկ ով իր անձը կորցնի, նրա համար, ինձ համար, այն կգտնի։ Ես ձեզ մի դեպք պատմեմ, թե ինչպես մի ընտանիք տարբեր ձևերով փորձում էին փախնել իրենց խաչից եւ ավելի մեծ կոմֆորտ ու հանգստություն ստեղծել իրենց ապագայի համար։ Ու տեսեք վերջում ինչ եղավ։ Մի կին ինձ պատմեց, որ անկողնային հիվանդ ամուսնուն էր խրամում եւ ասեց, որ սա իր խաչն է։ Գրում էր, նեղվում եմ, ջղայնանում եմ ու հարցնում էր, թե ինչու է այսպես։ Հետո երբ որ խոսեցինք, պարզվեց, որ այս կինը 4 անգամ աբորտ է արել, ընդհատել է իր հղիությունը, սա նշանակում է նա 4 անգամ սպանել էր իր չծնված զավակներին, սեփական զավակներին։ Աբորտը սեփական զավակին սպանել է։ Սա ահա որ մեղք է։ Հիմա կասեք, լավ չէ լինի, որ Աստված այս կնոջը մի այնպիսի խաչ տար, որ կինը կրեր ու ամուսինը անկողնային հիվանդ չլիներ։ Ամուսինն ինչ մեղք ունի։ Նախ ասեմ, որ ընտանիքի մեջ բոլորս նույն նավակի մեջ ենք եւ կինն ու ամուսինը մեկ մարմին են։ Սա պետք է լավ հասկանալ եւ ամեն ինչին նայել սրանից։ Մեկը հիվանդացավ, մյուսների վրա էլ է դա ազդելու։ Եթե մեկը մեղք գործեց, մյուսների վրա էլ է դա ինչ-որ կերպով ազդելու։ Բայց այստեղ ուրիշ բան էլ կա։ Պարզվում է, որ ամուսինն էլ երիտասարդության ժամանակ դավաճանել է կնոջը։ Սա էլ ուրիշ մեծ մեղք է։ Կինն էլ անիծել է ամուսնուն։ Տեսնում եք, 4 կողմից կարծես թե մեղք այս ընտանիքի մեջ ու ոչ մի ապակինում չկա։ Ամուսինը մտածել է գնամ երիտասարդ կանանց հետ դավաճանեմ, բան լավ հաճույք ստանամ։ Հիշեք Հիսուսի խոսքը, ով որ իր անձը փնտրի, գտնի, պիտի կորցնի։ Կինն էլ մտածել է դե աբորտներ անեն, դժվար չէ, այդքան երեխա դժվար է պահելը, հետագայում ավելի թեթև կլինի կյանքս։ Եվ ահա աբորտ է արել 4 անգամ մտածելով հոգսը կչացնել, որ ավելի թեթև կյանք ապրի։ Եվ ահա եկավ հատուցման ժամը։ Աստված համբերում է բոլորից, որ զղջանք, եւ երբ որ չենք զղջում, մի օր գալիս է հատուցման ժամը։ Թեթև կյանքի փոխարեն հիմա նա պիտի անկողնային հիվանդ ամուսնուն խնամի մինչև մահ։ Ամուսինն էլ պետք է հատուցի իր դավաճանությունների համար։ Հիմա դուք տեսնում եք ինչքան սիրալիր է մեր Տեր Հիսուսը։ Չի ուզում, որ մեղավոր մարդը կործանվի, այլ նրան խաչ է տալիս, որ մարդը գազան չդառնա։ Եթե մենք դժվարություններ չկրենք, մենք գազան կդառնանք, մենք սատանա կդառնանք, որովհետև մենք կմոռանանք ամեն լավ բան այս աշխարհում։ Իսկ Աստված մարդուն խաչ է տալիս, որ գազան չդառնա, զղջա,
իր չար բաների համար, խոստովանի, ապաշխարի ու փրկվի, հավիտենական կյանք ունենա։ Եթե հիմա տառապանքի կամ նեղության միջով եք անցնում, սիրելի բարեկամներ, մի հատ դուք էլ նայեք ձեր կյանքին։ Հեյք է ուրիշներին մատնացույց անեք ու քննադատեք ձեր դժվարությունների համար, պատասխանատվություն վերցրեք ձեր կյանքի համար։ Տեսեք, հնարավոր է մի բան եք արել անցյալում, որի համար ոչ խոստովանել եք, ոչ զղջացել եք, ոչ արտասուք եք թափել, ու այսօրվա ձեր ծանր խաչը դրա հատուցումն է, որպեսզի դուք էլ փրկվեք։ Եվ հիշեք, երբ դուք Աստծուց շարունակ շնորհակալություն եք հայտնում թե լավի, թե դժվարի համար, օրինակ ասում եք «Փառք քեզ Տեր, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ողորմիր ինձ խնդրում եմ», ու դա անում եք օրական տասնյակ անգամներ, հարկադրելով սկզբից միտքը, հետո նաև ձեր սիրտը, ապա սա բերում է ոչ միայն դժվարությունների ու տառապանքի թեթևացման, այլ նաև սրտի ուրախության, խաղաղության ու ավելի մեծ երախտագիտության մեր Տիրոջ նկատմամբ։ Սա շատ կարևոր բան է։ Քրիստոնեությունը փորձված հավատք է։ Լավ հիշեք, երբ դուք Աստծուց շարունակ շնորհակալություն եք հայտնում թե դժվարությունների, թե ձեր տառապանքների, թե ձեր նեղությունների և թե ձեր ուրախությունների համար, փառք եք տալիս դժվարության մեջ ու դա անում եք օրական տասնյակ անգամներ, հարկադրելով սկզբից ձեր միտքը, որովհետև սիրտը կարող է չուզի միանգամից դժվարության մեջ փառք տալ Աստծուն, եւ ապա նաև ձեր սիրտը, ապա սա բերում է ոչ միայն դժվարությունների ու տառապանքի թեթևացման, այլ նաև սրտի ուրախության, խաղաղության ու ավելի մեծ երախտագիտության մեր Տիրոջ նկատմամբ։ Աստված օգնական բոլորիս, սիրելի բարեկամներ, եկեք հոժարությամբ կրենք մեր խաչը, եկեք չծանրացնենք մեր խաչերը չար գործերով ու չար խոսքերով։ Հիմա շատ հեշտ է դա անել, հատկապես Facebook-ներում, սոցիալական ցանցերում։ Զսպեք ձեզ, ավելի լավ է ոչ մի բան չգրեք, ոչ մի բան չանեք, քան թե հանկարծ մի բան ասեք, որի համար հետո պետք է դրա հետևանքը հնձեք ու կրեք։ Աստված օգնական բոլորիս, բարի օր, խաղաղություն, սեր և միություն բոլորիս Քրիստոս Հիսուսով։